Այգիների զավթումը սկսել է դեռ 2000-ական թվականների սկզբներին, երբ մարդիկ իրենց գումարները սկսեցին ներդնել շինարարության մեջ, ակնկալելով դրանից շահույթ ստանալ։ Հիշեցնում է բնապահպան Ինգա Զարաֆյանը և ցավով ավելացնում, որ առաջին զոհերը Հաղթանակ և Օղակաձև զբոսայգիներն էին։ Ոնց որ մեկը մեկից օրինակ էր վերցնում և հերթական օբյեկտներ կառուցում։ Կառուցապատումը շարունակվում է և իմ կարծիքով այդպիսի իրավիճակ է ստեղծվում մինչև այդ վերջի քառակուսի մետր կառուցապատումը դեռ կմնա, այդ վերջի քառակուսի մետր, այդ գործընթացը կշարունակվի։